Սկարվիշ պատրաստ! Սկաուտը միշտ պատրաստ հենց այս կոչով ու վստահությամբ այս տարի էլ մեկնարկեց Հայկական բարեգործական ընդհանուր միության Անդրանիկ սկաուտական ճամբարը, այն հայրենաճանաչության իսկական օրան է դարձել Սփյուռքահայ հարյուրավոր սկաուտների ու արենուշների համար։ Այս տարին էլ բացառություն չէ աշխարհի տարբեր անկյուններից Հայաստան, մասնավորապես Լոռվա Թեժլեռն եկել հայորդիներ, ովքեր առաջիկա օրերի ընթացքում կբացահայտեն իրենց նախնիների հայրենիքը իր ողջ շքեղությամբ։ Թեհրանից 50 միացյալ նահանգների 50, Վրաստանից 26, Իրաքից 7, Դուբայից 5 հայորդի արդեն Հայաստանում է, 12 սկաուտ ու արենուշ էլ նրանց Հայաստանից են միացել։ Ավանդույթի համաձայն սկաուտական ճամբարի մեկնարկը տրվում է դրոշակի արարողությամբ, վերեն բարձրանում այն երկրների դրոշները, որոնցից ժամանել են սկաուտները։ Դեպ դրոշակ, պատվի, ար! Ամեն տարվա պես այս տարի էլ սկաուտական բանակումի գլխավոր հյուրը Գուգարաց թեմի առաջնորդ գերաշնորհ Տեր Սեպու արքեպիսկոպոս Չուլջյանն է։ Վերջինիս հորդորով նախ տերունականն է հնչում բոլորի շուրթերից, աղոթքն առաջնորդում է սրբազանը։ Հանուն հոր եւ որդվո եւ հոգու սրբո, ամեն։ Գուգարաց թեմի առաջնորդի խոսքով հայրենիքը կա, քանի դեռ կան նրա զավակները, հայրենիքը հարատև է, եթե սերունդները գիտեն սեփական պատմությունը, ու այդ պատմությունից կարողանում են ճիշտ դասեր քաղել։ Ոչ մեկի համար գաղտնիք չէ, որ այսօր Հայաստան եկած այս երիտասարդներն ու պատանիները 1.5 միլիոն սրբադասված նահատակների սերունդներն են, ուստի սրբազանի այսօրվա խորհուրդը մեծ է, ուրախությունն էլ միայն սկաուտներին է չէ, այս սերունդը այսօրվա ու վաղվա պահանջատերն է, հայրենիքում նելը յուրաքանչյուր հայի հոգևոր պարտքն է, իսկ Սփյուռքում հայոց պահանջատիրության մասին խոսելը նույնքան սուրբ պարտականություն, Հայաստանում լինելը լրացուցիչ ուժ է տալիս գործը շարունակելու համար, դարձնում ավելի պատրաստ եւ ավելի մարտական։ Ձեր նախնիները Մուշից, Ալաշկերտից, Մարաշից, Անթաբից, Էրզրումից, Կարսից, Սեպաստիայից գաղթել գնացել են հերավոր արաբական աշխարհ, Եգիպտոս, գնացել են Կանադա, Ամերիկա, եւ նրանք չկարողացան տեսնել այս Հայաստանը, այս հայրենիքի կարոտով մահացան, բայց միշտ ավելի աղոթեցին, որ տեսնեն Հայաստանը, մայր հայրենիքը հզորացած։ Նրանք չտեսան, սակայն ահավասիկ նրանց թորներն ու ծորները, որ դուք եք տեսակ եւ տեսնում եք ու վայելում եք, այսօր ուրախություն է երկնքում, որովհետեւ նրանք ուրախանում են, որ իրենց թորներն ու ծորները մայր հայրենիքում սկաուտական ճամբարում իրենց օրերն են անցկացնում։ Ձեզ բարի գալուստ, մայր հայրենիք, եւ կողնեմ ձեզ բոլորիդ ոչ առողջ հոգով, առողջ մարմնով, կրթվեք, դաստիարակվեք, ճանաչեք Հայաստանը ավելի լավ, քան գիտեիք։ Ամեն առիթով, երբ գալիս եք Հայաստան, աշխատեք ավելի շատ ճանաչել։ Հայրենասիրությունը սկսվում է հայրենաճանաչությամբ։ Նա, ով չի ճանաչում հայրենիքը, չի կարող սիրել այդ հայրենիքը։ Դրոշակի արարողությունից հետո ներկաները նաև բաժակ են բարձրացնում, մաղթում, որ այս տարվա բանակումը ևս անցնի հագեցած ու որ ամենակարևորն է առանց փորձությունների։ Բարի գալուստ, Ագանջի կանչի եղբայր Գևորգ Սանտուրյանը։ Հայկական բարեգործական ընդհանուր միության Անդրանիկ սկաուտական ճամբարի ընդհանուր պատասխանատուի գործը այս տարի ստանձնել է Ռայմոնդ Հարությունյանը։ Վերջինիս վստահեցմամբ ամեն բան արվել է, որպեսզի սկաուտների ամառային այս օրերը առավել հագեցած լինեն, եւ որ գլխավոր նպատակն է սկաուտները ճանաչեն հայրենիքը, Հայաստանն իր ամենավառ գույներով։ Այս բանակումը մենք երկու կարևոր գլխավոր ուրեմն ակնկալիք ունենք։ Նախ վերադառնում եմ մեր սկաուտական հիմունքների վրա, որպես սկաուտ
բայց երևի ասենք ամենից կարևորը դա կար կարողանանք Սփյուռքի այցան երիտասարդ մտածերընդին բերել եւ ծանոթացնել մեր հայրենիքի հետ կան շատ մաս մանավանդ ամերիկայից բանից որ առաջի անգամն է գալիս են հայրենիք եւ իրանց համար շատ հետաքրքիր է իրանց համար ուրեմն երևի ասենք բանակումի կեսը սկաուտական աշխատանքները իսկ մյուս կեսը շրջապտույտները հայկական տեսաժան վայրեր որ ծանոթանան մեր ուրեմն ինձևասած եկեղեցիների հետ թանգարանների հետ ուրեմն նման տեսաժան վայրերի հետ որ իրանք ավելի շատ կապվեն հայրենիքի հետ քանի որ մեր նախկին ծրագիրների նախկին տարվա բանակումների ընթացքին եղել են անհատներ որ ցանկություն են հայտնել գալ եւ հիմնական ապրեն Հայաստան այն ապրումներն որ ես ունեցել եմ մեր հայրենիքում Ցանկություն ցեսիկա որ մյուս երիտասարդները հենց այդպես ունենան էթիկա եւ վայելեն եւ կապվեն իրենց հայրենիքի հետ։ Մեր բաժարը քալու է որ Հայաստանը դեսնեն է։ Անպայման մենք իբր սպիրկա հայ, ամերիկա սպիրկա հայ, մենք Հայաստանը ճրին օրեն չենք կնար դեսնալ ամբողջ օվգանոս հերոյ ենք։ So մեզի համար դժվարություն է այս երեխաները դարիներով իրենց բամությունը, հայոց բամություն սորվերեն, քրելը սորվերեն։ Երաժշտությունը սորվել են, հիմա կարող ենք բերել իրենց ու իրապես տեսնան, ինչ սորվել են ասամբողջ ջանքերու ընթացքին, կարող են ուրիշ սփյուռքի հայերուն ծանոթանալ նույնպես Երևանի հայերուն։ Շատ եմ սիրում, որ տարբեր ընկերներ եմ կարողանում ճանաչել, ճարեմ հայ ընկերներ աշխարհի տարբեր ծայրերից եւ դե հայրենի հողա։ Այդ ժանից ավելի բարձր ակնկալիք ոչ ոք չի կարող ունենա, այդ Այդ հաճույքը որ ստանում եմ, երբ գալիս եմ, ասում եմ, որ իմ հայրենի հողի մեջ եմ, բանակում եմ, սկաուտական աշխատանք եմ տանում, այդ իմ համար ամենից մեծ ու հաճելի ակնկալիքն է։ Հայրենիքից դեսնանք, եկեղեցիները, որ չենք դեսած, եւ ուրիշ քաղաքները հայերու ջասնակ, եւ նույն Հայաստանի հայերուն ջասնակ։ Շատ ուրախ ենք, շատ անուշ օտը։ Ամեն ինչ աղվոր է Հայաստան։ Ու դելիկա ամովը, ճուը, ուրիշ դեսակ է մեր քաղաքին ասանք չէ, հայրենիքին ուրիշ է։ Ենք քննակեն կալիքով որ ծանոթանանք մեր հայրենակիցների հետ եւ ընդհանուր շփումը հաստատենք հետագայի համար կապերը ուժեղացնենք եւ այլն Արաչիկայում նախատեսվում են այցելություններ Հայաստանի տեսարժան վայրեր ամեն տարվա պես մոլորակ լրատվական այս տարի էլ կհետևի բանակումի ողջ ընթացքին Սարգիս Գոքորյան Համլետ Պապանյան մոլորակ